Ուշադրության կենտրոնում բույսերի առողջության պաշտպանության ոլորտում նշանակալի ավանդ ունեցողներն են։ Գյուղատնտեսության նախարար Նորայր Մուսալյանը 7 երախտավորներին հանձնեց պատվոգիր, իսկ ոլորտում տասնամյակների ճանապարհ անցած Սերգեյ Ապրեսյանին, Վալերի Ալեքսանյանին և Սարիբեկ Գալստյանին գյուղատնտեսության բնագավառում ունեցած մեծ ավանդի համար շնորհվեց գերատեսչության բարձրագույն պարգևը, գյուղատնտեսական նվաճումների համար ոսկե մեդալը։ Օրվա հերոսներից յուրաքանչյուրը շուրջ 50 տարվա աշխատանքային փորձ ունի ոլորտում, այսօր էլ շարունակում են իրենց ծառայությունը։ 21 տարի ինչ բնակվում եմ Արցախում, երբ ստեղծվեց Հայաստանի ագրարային համալսարանի մասնաճյուղ, տեղափոխվեցի ագրարային համալսարանի մասնաճյուղ, սկսեց բնական շրջանում որպես գիտական քարտուղար, այնուհետև որպես բաժնի վարիչ, դեկան, այսօր էլ նույնպես շարունակում եմ այդ մանկավարժական գործունեությունը, եւ իզուր չէ ասեցի, որ նստած ագրոնոմների գերակշիռ մասը իմ սաներն են եղել։ Նախարարության կողմից ստացած այս բարձր պարգևը մեզ պարտավորություն դրեց իմ վրա, որպեսզի ավելի ես զգոն լինեմ եւ գյուղատնտեսության բնագավառի աշխատողների հետ եւ միայն ժամանակ կարողանամ իմ արշիվ նստած ուսանողներին հասցնել այն գիտելիքները, որը իրականում անհրաժեշտ է գյուղատնտեսության զարգացման համար։ Այդ ոլորտում տարիների թիվը բավականին է, այսօր արդեն կարելի ասել, 50 տարուց ավելի աշխատում եմ եւ Փառք Աստծո, եթե կարողանանք ունեցած փորձը, գիտելիքները ներդնել եւ նոր կադրերի պատրաստման եւ արտադրության զարգացման մեջ, ուրեմն կունենանք սպասելի անհրաժեշտ հաջողություններ։ Բույսերի պաշտպանության ոլորտի արցախցի մասնագետներն արդեն պաշտոնապես իրենց օրն ունեն։ Առաջին անգամ եւ այսուհետ մայիսի 12-ին Արցախում պաշտոնապես նշվելու է որպես բույսերի առողջության պաշտպանի օր։ Գնահատականի հետ պատասխանատվության չափն էլ մեծանում է, ընդգծում է գյուղատնտեսության նախարարը։ Հետ պատերազմյան ժամանակահատվածում գիտենք, որ ահագին տարածքներ մնաց ճշտամու թերապետության տակ եւ մինչ այդ թեկուզ պահանջված էր այս մասնագիտությունը, հիմա արդեն այս մասնագիտության պահանջարկը ավելի բարձր է եւ մեկ միավոր տարածքից մենք պետք է կարողանանք ստանանք ավելի շատ մատեր, քան նախկինում։ Կլիմայական փոփոխությունների եւ մի շարք այլ գործոնների պատճառով բույսերի վնասատուների համար ստեղծվել են բարենպաստ պայմաններ։ Գյուղատնտեսության նախարար Նորայր Մուսալյանը կարևորում է կանխարգելիչ մեխանիզմների կիրառումը։ Մեր գործունեությունը բուսակություն ոլորտում իրականացնում ենք շրջանային գյուղատնտեսների միջոցով եւ համարյա բոլոր համայնքներում ունենք գյուղատնտեսներ, որոնք իրականացում են մեր pedagogical ծրագրերը։ Իսկ գյուղատնտեսները թողարկվում են մեր ուսումնական հաստատություններում։ Եվ կարևորելով այդ հանգամանքը, ես միշտ փորձելու եմ, որպեսզի գիտություն, արտադրություն այդ անկախտելի կապը պահպանեմ։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։